Առաջին անգամ Սամվել Բաբայանը քանդում է սարսափելի կծիկը. Ռուսաստանը մեզ զենք հատուկ չի տվել, որ մենք մանրամասներ։ ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը Facebook-յան իր էջում անդրադարձել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանի վերջին օրերին տարբեր լրատվամիջոցներով պատերազմի մասին արված հայտարարություններին։ Աբրահամյանի փոխանցմամբ ՀՀ գլխավոր դատախազությունը իր ԶԼՄ մշտադիտարկման միջոցով վեր է հանել և ուսումնասիրության առարկա դարձրել այսօր մամուլու մարկա ՊՆ-ում պատերազմին վերաբերող փաստաթղթերի հրամանների կեղծման մասին Սամվել Բաբայանի հայտարարությունների վերաբերյալ հրապարակումները։ Ըստ դատախազի խորհրդականի, դրանք անպայման ուղարկվելու են հետաքննության մարմին, այդ հրապարակումներում ներկայացվող հանգամանքները ստուգման առարկա դարձնելու և ըստ արդյունքների ընթացքը որոշելու հանձնարարությամբ։ Նշենք, որ ըստ Սամվել Բաբայանի վերջին հայտարարությունների, զինված ուժերում փորձում են խմբագրել, կեղծել պատերազմական շրջանի հրամանները, քանի որ 44-օրյա պատերազմի ժամանակ հրաման չի եղել, զինվորը նահանջել է առանց հրաման ունենալու։ Վերջինս հայտնում է, որ այժմ սկսել են կեղծ թղթեր կազմել, փորձելով ցույց տալ, որ հրամանները եղել են։ Բաբայանը պնդում է, որ ճիշտ է տեղյակ չէ, թե ում կարգադրությամբ է բանակում նման գործընթաց սկսել, բայց ակնհայտ է, որ առանց իշխանության գիտության կամ նախաձեռնության Վաղարշակ Հարությունյանը, Արշակ Կարապետյանը, Արտակ Դավթյանը, ՊԲ Նախկին և ներկա հրամանատարներն ու առավել ևս Սուրեն Պապիկյանը նման քայլի չէին գնա։